դխուր վիճակ բոլորս, բայց ես հարուտը այսօր ծեր առաջ սրդանց եւ եղբորբես իր ճակատը պիտի համբուրեմ։ Շնորհակալություն հարուտ։ Եթե կարելի երբ խոսքս է, որպեսի միշտ ավելի արդարացերն լան։ Սիրելի իմ հայ ժողովուրդ, այս նոր տարվա շեմին հայ ժողովուրդը այս դժբախտությունն է դիմագրավում, որ ցավ է բոլորիս համար, համազգային ցավ է։ Նոր տարի է գալիս, սիրելի ներկաներ, սիրելի ժողովուրդ, փոխանակ $100 կամ $50 ավելի ծախսելու այս նոր տարվա կապակցությամբ ծախսերի համար, եկեք առատաձեռն լինենք եւ բոլորս հասնենք այսօրվա հայրենիքում կատարված այս մեծ աղետին։ Կարևոր չէ ինչ կան, $1, $2 կամ $10։ Բարի եղեք, սիրելի ժողովուրդ, բացեք ձեր քսակները, ասեք ձեր հարևաններին, ձեր ընկերներին, ձեր ուժերը ներածին չափով օգնենք մեր հայրենիքին, որովհետև շատ պետք ունեմ, շատ, չափից ավելի։ Այսօր շատ դժվար եւ ծանր օր է ինձ համար, ընդհանրապես ես միշտ երկել եմ ուրախություններին, բայց այսօր ես ձեզ համար պիտի երկեմ ավելի պատշաճ, ավելի այսօրվա օրվան համընկնող մի երգ։ Եվ ինձ էս պիտի նվագակցեն։ Ertak yayılın, bari yarcan ertak yayılın. Dunem şine zorim aylın. Vay duy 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 can duy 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 duy. Vay duy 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 can duy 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 Arans kezi sirde sepah, arans kezi sirde sepah. Ari dar sir tanes şerak, vay duy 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 duy, can duy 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 duy. Sarkek mişak hovarsanik, sarkek mişak hovarsanik, kazmek mimak hurem tanik, vay duy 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 duy, can duy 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 duy, vay duy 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 duy, can duy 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 duy.